Սյունիքում մեր պետական սահմանները փոխվում են, ցավոտ փոփոխություններ են արվում խորհրդային ամենահին և մեզ համար անընդունելի քարտեզներից մեկի համաձայն։ Քարտեզը, որը տեղական ինքնակառավարման մարմինները թուրքական են որակում, Գորիսկապան ճանապարհի մի մասը հանձնում է Ադրբեջանին։ Խորհրդային տարիներին Գորիսկապան մայրուղու մի հատվածը անցնում էր Ադրբեջանով, եթե տարածքը նորից վերադարձվի, Ադրբեջանը վերահսկողություն կարող է ունենալ այս հատվածում, որը անցնում է Շուրնուխ գյուղով, ինչպես նաև Դավիթ-բեկ առաջնաձոր հատվածներում։ Գորիսի փոխքաղաքապետը նշում է, որ խոսքը ճանապարհի ավելի մեծ հատվածի մասին է, փոքր Թասից մինչև Որոտան անցնում է Ադրբեջանի տարածքով։ Այս ճանապարհը հատվածը, որ դուք անցնում եք դեպի Կապան, Google-ի քարտեզներով, նորից եմ նշում Google-ի քարտեզներով, ցույց է տալիս որպես Ադրբեջան։ Վարչապետ Փաշինյանը երեք ավելի մեղմ ձևակերպում էր տվել։ Մայրուղու 21 կիլոմետրանոց հատվածը տեղ-տեղ դուրս է գալիս Հայաստանի տարածքից։ Կարևոր է, որ ճանապարհը անվտանգ ու բնականոն աշխատի, ասել էր վարչապետը։ Գորիսի ու Կապանի ղեկավարները Փաշինյանի պես լավատես չեն։ 1988-ից 92-ին այստեղով երթևեկելը կյանքի ու մահվան հարց էր։ Եթե անցնում է իրանց ճանապարհը, արդեն հնարավոր չէ էլի որ աշխատի։ Այդ դեպքում Գորիսն ու Կապանը իրար հետ կկապվեն Տաթևի ճանապարհով, որի մի մեծ մասը ասֆալտապատ չէ։ Իրանից Հայաստան եկող բեռնատարների ծանրությանը այն չի դիմանամ։ Ճանապարհը շահագործման ենթակա չի ու չի կարող լինել։ Ուղղակի խայտարակությունը եւ ամենացավալին է նա, որ ոչ մեկ այս պահին հստակ չի զբաղվում այս հարցով։ Մայրուղին անցնում է նաև Կապանի օդանավակայանի դիմացով։ Հայաստան-Ադրբեջան խորհրդային սահմաններով օդանավակայանը մնում է մեր տարածքում, բայց գրեթե Ադրբեջանի սահմանին։ Այս օրերին նկարահանումներ օդանավակայանի տարածքում արգելվում են, ես այդտեղից մի քանի մետր եմ հեռու։ Օդանավակայանի դիմաց բլուր կա, որտեղ եղել է թուրքական Աղքենդ գյուղը։ Եթե սահմանները լինեն այնպես, ինչպես խորհրդային տարիներին էր, ապա օդանավակայանի տարածքից, ինչպես նաև այս մայրուղուց, թշնամու տարածքները հեռու կլինեն ընդամենը մի քանի մետր։ Եթե Աղքենդը բնակեցվի, մայրուղու երթևեկությունը թշնամին կարող է վտանգել նույնիսկ պարսատիկով, մեծ ու փոքր քարերով։ Սա լավ գիտակցելով, մերոնք դիրքեր լավ առաջ են տարել դեպի Ադրբեջան։ Դիրքավորվել են օդանավակայանից կիլոմետրեր առաջ, որպեսզի այն առավելագույնս պաշտպանված լինի։ Խսամի սահմանից, հատկապես օդանավակայանի հատվածից մենք դիրքավորվել ենք 10 կիլոմետրներ առաջ, այսինքն արդեն իսկ ապահովել ենք այդ անվտանգության գոտին։ Մայրուղու Ադրբեջան դարձող հատվածներ կան, որ տներ, գյուղեր են կիսում։ Ալիևը ուղակի ստտից մտից պարաշներ անը, մեր ժողովուրդներ, Ալիևն ասել է Զանգեզուրը մերնա, որդից է Զանգեզուրը իրանը, ես տարածքը հայիննա։ Ադրբեջան ես է ոչ ինպեն չունի, կիլոխը թաղեմ, Ալիևն էլ Էլդուանին էլ։ Աննա Հովանիսյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։